Երևանյան Կիզիճարևն ու հունիսի համար անսովոր բարձր ջերմաստիճանը զբոսաշրջիկներին չեն խանգարում հետևել հայաստանյան շրջագայության իրենց քարտեզին ու ժամանակացույցին։ Հանրապետության հրապարակում հանդիպած զբոսաշրջիկների գերիշխող մեծամասնությունը Ռուսաստանից էր, բայց հաճախ նաև Իրանից, Միացյալ Նահանգներից և Եվրոպական երկրներից։ From Hungary, Budapest. Հունգարիայից ենք, Բուդապեշտից։ Մեր շրջագայությունը սկսեցինք Դիլիջանում, հետո Սևան, 3 Գառնի ու Գեղարդ այցելեցինք։ Շատ գեղեցիկ երկիր է, մարդիկ պարզապես հրաշալի են, ֆանտաստիկ ժողովուրդ եք։ Շատ հավանեցինք, ուզում ենք նորից գալ, և գլխավորը շատ համեղ խոհանոցուն եք։ Ուսպելի очень вкусненько. Այո, հասցրեցինք համեղ սնվել։ Самое главное, у вас много зелени в центре города. Ամենակարևորը քաղաքի կենտրոնը շատ կանաչազարդ է։ Շատ է տարբերվում մեռած ու քարաշատ մայրաքաղաքից, որտեղ մարդկանց չի հերիքում կանաչն ու բնությունը։ I love everything. I love the people, I love the culture. Սիրեցի ամենը, մարդկանց, մշակույթը, պատմությունը, բայց ամենից շատ ինձ գրավեց քաղաքի մթնոլորտը։ Ջերմ, սրտաբաց ու հյուրընկալ մարդիկ են։ Վաշինգտոնում բոլորը խիստ զբաղված են, իսկ այստեղ մարդիկ սիրում են կյանքի վայելքները։ Վերջին 3 տարում ունեցել ենք զբոսաշրջային հոսքերի կայուն 10% աճ, արձանագրում է զբոսաշրջության պետական կոմիտեի նախագահը։ Այս տարվա առաջին 3 ամսում Հայաստան ընդհանուր այցելությունների թիվը կազմել է 719531, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ աճելով 5.2%-ով։ Ռուսաստանից այցերի աճը կազմել է 15.7%, Ուկրաինայից 3, Միացյալ Նահանգներից 4.2%, Հնդկաստանից 135, Չինաստանից 40, Միացյալ Էմիրություններից 38%, Իտալիայից 19%, Լեհաստանից 17% և Բրիտանիայից 3%, մնացած բոլոր դեպքերում տոկոսը նվազել է։ Այժմ կոմիտեում աշխատում են զբոսաշրջության զարգացման ռազմավարության վրա, մշակում են օրենսդրական փոփոխություններն ու գործողությունների ծրագիրն առաջիկա 5-ից 10 տարիների համար և նախանշում են առաջնահերթությունները։ Այս պահին մեզ համար շատ առաջնային ու կարևոր շուկային եվրոպական ուղղությունները, որոնք իրական հետաքրքրվածություն ունեն Հայաստանի նկատմամբ, օրինակ բավականին վերջերս գերմանացի գործարարների գործարար ասոցիացիայի ներկայացուցիչներն էին այստեղ, ներկայացնում էին մոտ 4000 զբոսաշրջային անդամ կառույցներ, կազմակերպեցինք հանդիպում մեր մասնավոր հատվածի ներկայացուցիչների հետ, որպեսզի կարողանանք ապեր հաստատել, հետագայում իմիանց հետ համագործակցելով կարողանան տուրիստական հոսքեր բերել Հայաստան։ Ոլորտի զարգացման ռազմավարության հայեցակարգը պարբերաբար թարմացվելու է, ներառելով նոր մարտահրավերներն ու խնդիրները, ակտիվացվելու են բոլոր այն ուղղությունները, որոնց նախկինում վերապահումով են մոտեցել։ Մենք կունենանք այսպես տուրիստական ծառայությունների բազմազանություն, որոնցով էլ կներկայանանք աշխարհին։ Դրանք բնական է, կլինի մեր մշակույթը, կլինի մարդու կենսակերպը, որը շատ հետաքրքիր է եվրոպացի տուրիստին հատկապես, կլինի բնությունը, արկածային տուրիզմը, առողջարանային տուրիզմը, բոլոր այն հնարավոր այլընտրանքները, որոնց մենք մի փոքր վերապահորեն ենք վերաբերվել, որովհետև ավելի շատ կենտրոնացել ենք եկեղեցիների վանքերի վրա, կփորձենք նորովի ներկայացնել ու Հայաստանն արդեն այդ առումով ճանաչելի դարձնել։ Փորձելու են բարձրացնել ոլորտում տարվող քաղաքականության արդյունավետությունը։ Զբոսաշրջության կոմիտեի նախագահն արդեն հաջորդ տարի ակնկալում է այցելությունների 12-ից 13% աճ։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։